Հայաստանի էլեկտրացանցեր ՓԲ-ի պետականացման պլանը պատրաստ է, շատ շուտով կմտնեն գործնական փուլ։ Հունիսի 24-ին այս մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հավելելով, պրոցեսները տեղի կունենան Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը համապատասխան։ Հեծը պետականացնելու մասին Հայաստանի վարչապետը խոսեց անցած շաբաթ, երբ բարերար գործարար Սամվել Կարապետյանը հայտարարեց, թե անհրաժեշտության դեպքում իրենց ձևով կմասնակցեն հայ առաքելական եկեղեցու դեմ հարձակումները կանխելու գործընթացին, որից հետո էլ նրան ձերբակալեցին ու կալանավորեցին 2 ամսով։ Հունիսի 24-ին մահվան ելքով վրայերթ է տեղի ունեցել Երևանում ժամը 10:00-ի սահմաններում Kia մակնիշի ավտոմեքենան Արցախի պողոտայում Անի հանրախանութի դիմաց վրայերթ է ենթարկել չթույլատրված հատվածով անցնող կին հետիոտնին, դեպքից հետո վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապօգնության եւ մինչ բժիշկների ժամանելը հարևանությամբ գործող Յուղման կետի եւ հանրախանութի աշխատակիցների հետ օգնություն է ցուցաբերել կնոջը։ Վրայերթի ենթարկվածը սակայն հիվանդանոցի ճանապարհին մահացել է։ Բաքվում Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարների դեմ գործող դատական նիստին հարցաքննվել է նախկին նախագահ Արայիկ Հարությունյանը։ Դրան հարցեր են ուղղվել Հայաստան համահայկական հիմնադրամի, տարբեր միջազգային ընկերությունների գործունեության, ինչպես նաև 2020 թվականի պատերազմի ժամանակ տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Բաքվում հայ գերիների նկատմամբ դատավարությունները փաստացի բաց չեն, դրանք միջազգային իրավապաշտպաններ, փաստաբաններ ու լրագրողներ չեն ներառում, ռեպորտաժներ չեն պատրաստվում, եթե պատրաստվում են միայն պետական ազերթաջ գործակալության հաջորդած տեղեկությունների ճշտելու հնարավորությամբ։ Հունիսի 24-ին 88 տարեկան հասակում մահացել է ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Գուժ Ալեքսանդրի Մանուկյանը։ 1980 թվականին Մանուկյանը արժանացել է ՀԽՍՀ ժողովրդական արտիստի պատվավոր կոչմանը, 1998-ին պարգևատրվել է Մովսես Խորենացի մեդալով։ Թատերասեր հանրության եւ նրա արվեստի երկրպագուների հիշողության մեջ Գուժ Մանուկյանը կմնա իր կերտած անզուգական եւ ինքնատիպ կերպարներով։ Մանուկյանը այն ստեղծագործողների սերնդի ներկայացուցիչն էր, որն իր աշխարհայացքով բեմական ու կինոմատոգրաֆիկ մտածողությամբ վերաձևակերպել է ազգային արվեստի մոդելները, ասված է ԿԳՄՍ-ի տարածած հաղորդագրությունում։ Հայաստանի հավաքականի նախկին ավագ Հենրիխ Մխիթարյանը մտադիր է ավարտել իր կարիերան Միրանի Ինտերում, այս մասին Մխիթարյանը լրագրողներին ասել է հունիսի 24-ին ԱՄՆ-ում։ Չեմ ցանկանում ավարտել կարիերաս եւ հետո զղջալ, որ շուտ եմ ավարտել։ Ինտերից հետո վերջ, չեմ ցանկանում իջեցնել մակարդակը։ Հայաստան չեմ վերադառնա, Սաուդյան Արաբիա, նման ուղղություններ նույնպես ինձ չեն հետաքրքրում։ Ամենայն հարգանքով, բայց ես սիրում եմ ֆուտբոլը, ֆուտբոլի, այլ ոչ թե փողի համար։ Ամեն առավոտ արթնանում եմ, ցանկանալով մարզվել եւ ցույց տալ, թե ինչի եմ ընդունակ, ասել է հայ ֆուտբոլիստը։